Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը բարև ձեզ, տաղավարում է քաղաքագետ Էմիլ Օրդուխանյանը։ Բարև ձեզ, պարոն Օրդուխանյան։ Նիկոլ Փաշինյանը կառավարության հնգամյա ծրագիրը խորհրդանում ներկայացնելիս, այսպես կարմիր թելի պես առաջ է տարել հետևյալ միտքը։ Կառավարությունը ստանձնում է տարածաշրջանի համար խաղաղ դարաշրջան բացելու իր բաժին անելիքը։ Այս համատեքստում ամենակարևորը ըստ վարչապետի Հայաստանի եւ Արցախի անվտանգության ապահովումն է։ Հաշվի առնելով առկա գործընթացները սրանք համադրելի են։ Եթե մենք հաշվի ենք առնում այն հանգամանքը, որ ըստ էության թշնամին գտնվում է Հայաստանի Հանրապետության տարածքում եւ այս պայմաններում մենք ստանձնում ենք խաղաղության առաքելությունը, այստեղ որոշակի դիսոնանս կարելի է նկատել իրականության եւ տվյալ մտքի միջեւ, որովհետեւ խաղաղության մեր պատկերացումը ամենևին չի համապատասխանում առնվազն Ադրբեջանի խաղաղության մասին պատկերացումներին եւ մենք դրանում բազմիցս համոզվել ենք հայկական կողմի եւ ադրբեջանական կողմի հայտարարությունների համեմատության բարագայում։ Այդ իսկ պատճառով կարծում եմ խաղաղության մասին խոսելը տարածաշրջանային մակարդակով կախված չէ միանշանակ միայն Հայաստանից եւ երբ Հայաստանը ստանձնում է նման պարտավորություն, Հայաստանը պետք է ըստ էության հաշվի առնի տարածաշրջանային գործընթացները, որոնք այսօր տեղի են ունենում եւ որքանով են դրանք ինքնին բարենպաստ խաղաղության համար։ Եթե այս հարցը մենք բարձրացնում ենք, ապա ակնհայտ է դառնում, որ այս պայմաններում խաղաղության հաստատման մասին այս խոսույթը եւ խաղաղության հեռանկարը բավականին հեռու են, ասեմ ինչու, որովհետեւ Ադրբեջանը, որը իր զորքերով գտնվում է այսօր Հայաստանի Հանրապետության տարածքում, նա պատկերացնում է խաղաղություն Հայաստանի տարածքային զիջումների հաշվին, Արցախի հարցի բացառապես ադրբեջանապաստ լուծման պայմաններում, այնպես որ այստեղ շատ խորը հակասություն կա եւ եթե մենք այս հարցերում չենք կարողանալու գտնել հավասարակշռությունը, որը կհանգեցնի Հայաստանի Հանրապետության պետական շահերի բավարարմանը, այդ խաղաղությունը լինելու է թվացial։ Բայց չեք կարծում, պարոն Օրդուխանյան, որ ճիշտ է երկարաժամկետ կտրվածքով պետությունների, երկրների հետ, որոնց հետ պետք է բանակցես, լինես որոշակի կանխատեսելի, այսինքն Փաշինյանը ձևակերպում է, թե երկարաժամկետ կտրվածքով Հայաստանը դեպի ուր է գնում։ Ըստ էության այստեղ գնում է դեպի խաղաղություն։ 30 տարի շարունակ եւ բոլոր նախորդ իշխանությունները խոսել են տարածաշրջանային խաղաղության մասին եւ դրանում Հայաստանի դիրքորոշման արտահայտումը բազմիցս բարձրաձայնել են, այսինքն Հայաստանը ձգտում է խաղաղության եւ այլն, բայց մենք տեսանք, որ իրական ռեալ պոլիտիկում մենք ստացանք պատերազմ եւ ասեմ ավելին, որ այսօր էլ պատերազմը ավարտված չէ, այլ պատերազմը տեղափոխվել է Հայաստանի Հանրապետության սահմաններ ըստ էության եւ թիրախը այսօր Հայաստանի Հանրապետությունն է ադրբեջանական տեսանկյունից, այնպես որ խաղաղության խոսույթը հնարավոր է լինում, երբ այդ խաղաղության ձգտումը երկկողմ է առնվազն, իսկ միակողմանի խաղաղությունը երբեք խաղաղության չի հանգեցնում։ Եթե մենք նայենք տարբեր հանգամանքներ, ապա կհամոզվենք դրանում։ Փաշինյանի այս ասացի եւ ընդհանրապես կառավարության առաջնահերթությունը որպես եւ հենքը քաղաքական եւ դիվանագիտական գործիքակազմն է նույն խաղաղության ասվածի։ Մենք իսկապես այդ ներուժն ունենք, որ կարող ենք բանեցնել եւ պատերազմը ցույց տվեց, որ կարծես թե մենք այդ ճակատում բավական թույլ ենք։ Ներուժ իհարկե Հայաստանում գոյություն ունի քաղաքական իմաստով, բայց արդյոք այդ ներուժը գործածվում է, սա շատ մեծ արկախված հարց է։ Այն որ Հայաստանում ունի հնարավորություններ դա անելու, դա էլ է միանշանակ, որովհետեւ մենք ստանում ենք բազմաթիվ առաջարկներ ըստ էության բալանսավորելու այդ ամենը եւ դրանով է հնարավոր գալ խաղաղության, ես ասեմ ինչու, որովհետեւ օրինակ եթե արևմուտքը խոսում է խոշոր ծավալներով ներդրումների մասին, դա նշանակում է, որ ինքը պատրաստ է լինելու պաշտպանել իր ներդրումները եւ դա նշանակում է, որ Հայաստանը դրանով ստանալու է նաեւ անվտանգության հավելյալ երաշխիք, իսկ անվտանգության երաշխիքներն են տանում խաղաղության։ Միակողմանիությունը այս պարագայում ամենևին չի խոսում խաղաղության մասին, առավել եւս երբ հայտարարվում է, որ այդ խաղաղության ապահովման ըստ էության գործոնը լինելու է օտարը, այսինքն խոսվեց ռուս սահմանապահների տեղակայման
հնարավորության հեռանկարի եւ բանակցվող այս process-ի մասին, եթե Հայաստանի Հանրապետությունը ունակ չի լինելու ինքը հսկել եւ պաշտպանել իր սահմանները եւ դա հանձնելու է օտարին, մենք շատ լավ պետք է իմանանք, որ օտարը չի պաշտպանելու Հայաստանի Հանրապետության սահմանները այնպես, ինչպես դա կանի Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որը պետական որևէ մարմնում, ենթադրենք, զինված ուժերում իրականացնում է իր առաքելությունը։ Այսինքն նման պարագայում խաղաղությունը լինելու է շատ հեղեղուկ, խաղաղությունը լինելու է աճուրդային խաղաղություն, երբ մենք որոշակի հարցերում կփորձենք դիմադրել կամ ցույց տալ անհամաձայնություն, այդ խաղաղությունը խարխուլ շատ արագ կվերածվի անկայուն վիճակի։ Ձեր մի մտքի շարունակությունը արևմուտքի հետ կապված, մենք տեսնում ենք արևմուտքից տարբեր քայլեր, նաև հայտարարություններ, երեք ԱՄՆ դեսպանը խոսել էր Արցախի կարգավիճակի հստակեցման մասին, բայց կարծիքներ կան, որ արևմուտքը այդպես էլ չի ձևակերպում, հա, այն միտքը, թե օրինակ ինչ է հասկանում Արցախի կարգավիճակ ասելով, այդ կարգավիճակը հասկանում է Ադրբեջանի կազմում, թե այդ կազմից դուրս։ Դուք եւս համակարծիք եք, որ արևմուտքը թեպետ քայլեր անում է, բայց չի հստակեցնում, թե ինչ է։ Ձևակերպեմ ուզում, այլ հասկացա հարցը։ Տեսեք, արևմուտքը նախ այդ կարգավիճակի մասին հստակ դիրքորոշում հայտնելուց առաջ պետք է իմանա, թե որն է մեր հստակ դիրքորոշում։ Իսկ արդյոք մենք պաշտոնապես հայտարարում ենք Արցախի օրինակ անկախության ճանաչման կարգավիճակի մասին։ Այսօր պատերազմից հետո նկատի ունեմ, թե մենք էլ նույնպես խոսում ենք կարգավիճակի մասին, առանց հստակեցնելու, թե այդ կարգավիճակը ինչպիսին է։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ այսօր Արցախում տեղակայված են ռուսական զորքեր, եւ բնականաբար մեզ համար կարգավիճակի մասին խոսելը այս պարագայում լինելու է կաշկանդված։ Եվ սրանք ուղերձներ են արևմուտքի կողմից, որ դուք հստակեցրեք ձեր դիրքորոշումը, որպեսզի մենք արտահայտենք մեր դիրքորոշումը։ Եվ սա դիվանագիտություն է, եւ այս դաշտում է, որ պետք է տարվի աշխատանքը, որովհետև այդ մեսիջները բազմիցս եղան նաև բազմաթիվ այցեր նույն Սյունիքի մարզ ԱՄՆ դեսպանի կողմից, այս բոլորը հետաքրքրվածությունն է այդ տարածքի հանդեպ, որը ցուցաբերում է արևմուտքը, եւ բնականաբար հայկական կողմն է, որ պետք է արտահայտի այդ հստակ դիրքորոշումը, բայց քանի որ մեր մոտ, այսպես ասեմ, հա, կցորդի կարգավիճակ է ձևավորվում ռուսական այսպես գործոնը հաշվի առնելով, ապա մենք էլ չենք հայտարարում այդ հստակ կարգավիճակի պատկերացման տեսլականը հայկական կողմի համար, որպեսզի այդ համաձայնությունները տեղի ունենան։ Օրինակ արդյոք հստակ չէ, երբ որ մենք հայտարարում ենք ինքնորոշման իրավունք ադրբեջանական կազմից դուրս։ Այդ պարագայում կա նաև մի գործոն, ադրբեջանցի փախստականների վերադարձ եւ դրանից հետո միայն ինքնորոշում։ Իսկ այդ ինքնորոշումը թե ինչպիսի ելք կունենա, բնականաբար որևէ մեկը կանխատեսել չի կարող, որովհետև եթե ադրբեջանական բնակչություն պետք է վերադառնա, ապա ինքնորոշման արդյունքները այս պարագայում կարող են եւ չլինել այնպիսին, ինչպիսին մենք այսօր փորձում ենք ներկայացնել կամ պատկերացնել։ Այսինքն դուք կարծում եք, որ շատ կարևոր է, որպեսզի հայաստանյան իշխանությունները ձևակերպեն, թե Արցախ ասելով նաև ինչ են հասկանում, նոյեմբերի 10-ի Արցախը, թե սեպտեմբերի 26-ի Արցախը։ Միանշանակ այդպես է, մենք պետք է հասկանանք վերջին հաշվով Արցախի նշանակությունը քաղաքական հարցի քաղաքական լուծման իմաստով ինչպիսին է մեր պատկերացմամբ, եւ այդ ձևակերպումից բխեցնելով էլ իրականացնենք համապատասխան քայլեր, բայց այս պարագայում, քանի որ նաև վտանգված է ստեյության Հայաստանը, այս իմաստով, ապա այս խնդիրը այս պարագայում մի փոքր երկրորդվում է եւ դա արվում է դիտավորությամբ ադրբեջանական կողմից, ճնշելով Հայաստանի սահմանները, Հայաստանին հեռացնել Արցախի վերաբերյալ որևէ հստակ դիրքորոշում հայտնելուց եւ հաշվի առնելով նաև այնտեղ ռուսական ներկայություն։ Նիկոլ Փաշինյանը նաև խոսելով Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման գործընթացի պատմությունից հայտարարել է, որ մենք երբևէ Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման ռազմավարություն չենք ունեցել։ Մինչդեռ օրինակ կառավարության հնգամյա այս ծրագրում հետևյալ ձևակերպումն է արվում Ղարաբաղյան հիմնախնդրի վերջնական կարգավորումը կառավարությունը տեսնում է Միսկի խմբի համանախագահության ներքո Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի հստակեցմամբ հայտնի սկզբունքների եւ տարերի, այդ թվում ինքնորոշման իրավունքի հիման վրա։ Շատ քաղաքագետներ սրտնեղում են, որ կրկին չկա այն ռազմավարությունը, որը որ կառավարությունը տեսնում է։ Այսինքն բացի կարգավիճակը, թե ինչպիսի կարգավիճակ Արցախ ասելով ինչ են հասկանում, չկա նաև ռազմավարություն, թե ինչպես են կարգավորելու ընդհանուր այս խնդիրը։ Եթե նախորդ իշխանությունների օրոք դա չի եղել, ապա
գործող իշխանությունը թերևս արդեն 3 տարի իշխանություն է Հայաստանի Հանրապետությունում եւ նրանց օրոք նաեւ Հայաստանի Հանրապետության անվտանգության ռազմավարությունը արդիականացվեց, այնպես որ կարող են եւ իրենք ներառել այդ ռազմավարական կետերը այդ ծրագրում եւ այսօր չխոսել դրա բացակայության մասին։ Հիմա տեսեք, մենք խոսում ենք, որ Հայաստանը այսպես խոսում է սահմանազատման օրակարգի մասին, վարչապետն էլ այսօր հայտարարեց, որ դա օր առաջ պետք է իրականացնեն Ադրբեջանի սահմանազատման աշխատանքներ։ Նաեւ մենք խոսեցինք այն պայմանների մասին, որ Ադրբեջանը կարծես որպես օրակարգ փորձում է առաջ մղել։ Խոսքը հա կապել Լեռնային Ղարաբաղի խնդրի հետ եւ այլն եւ այլն։ Այս պայմաններով նպաստավոր է Հայաստանի համար այդ օրակարգը վարչապետի ասած օր առաջ իրագործել։ Եթե հաշվի ենք առնում, որ թշնամին դուրս չի եկել Հայաստանի Հանրապետության տարածքներին, ապա սահմանազատման եւ սահմանագծման օրակարգը այսօր անտեղի է, որովհետեւ դա հնարավոր է անել բացառապես այն պայմաններում, երբ զորքը ադրբեջանական դուրս կգա հայկական տարածքներից, իսկ ադրբեջանական զորքը ամենևին էլ չի պատրաստվում դուրս գալ հայկական տարածքներից եւ սա մենք պետք է շատ լավ գիտակցենք եւ նախ մեր դիվանագիտության առաջնահերթությունը պետք է լինի դիվանագիտական ոլորտում, այդ թվում եւ ռազմական ձեռնարկել բոլոր քայլերը, որպեսզի թշնամին դուրս շպրտվի մեր տարածքից, որտեղ ինքը կամովին չի հեռանալու, դրանից հետո կարող են արդեն խոսել այլ օրակարգերի մասին եւ օր առաջ մեր խնդիրը այսօր այդ հարցի կարգավորումն է եւ ոչ թե սահմանազատում եւ սահմանագծում է, ինչպես եւ վարչապետը նշեց 97 թվականից Վրաստանի հետ իրականացվում է այս գործընթացը, արդեն գրեթե 25 տարի է, հեսա կլրանա, այնպես որ դա շատ երկարատև process է։ Եթե մենք պատրաստվելու ենք մի 25 տարի էլ ադրբեջանական ներկայությունը, այսպես եւ շունչը մեր այսպես հա դեմքին թիկունքում զգալ, այո, այդ պայմաններում սահմանազատումը պարզ է, չէ՞, թե ում օգտին է լինելու։ Բնականաբար ի վնաս մեզ է լինելու։ Նիկոլ Փաշինյանը չի երգում, որ տարածաշրջանային կոմունիկացիաների բացման թեման որոշակի ռիսկեր պարունակում է Հայաստանի պետական շահի համար։ Այդ ռիսկերը ձեզ որքանով են կառավարել։ Ռիսկերը կառավարել են եւ բարձր է պետությունում կառավարելիության աստիճանը եւ քաղաքական կայունությունը բխում է հենց այդ կառավարության աստիճանից, ինչը այսօր ցածր է, հետեւաբար այդ ռիսկերի կառավարումը նույնպես ցածր է, առավել եւս եթե սահմանները հանձնվելու են օտարին, այդ ռիսկերը ընդհանրապես հնարավոր չի լինելու կառավարել հայկական կողմից, այլ կառավարման լծակները հանձնվելու են օտարներին։ Հիմա կոմունիկացիաների բացումը իհարկե կարեւոր է եւ դա շունչ է եւ դա շարժ է եւ գործընթաց է։ Միջանցքի բացառումը նույնպես շատ կարևոր է եւ ես նշել եմ նաեւ ամիսներ առաջ, որ միջանցքը նաեւ ձեռնտու չի Ռուսաստանի, որտեղ ինքը չի կարող վերահսկողություն սահմանել այդ միջանցքի նկատմամբ, երևի թե այստեղ է, որ շատ է պնդվում այս թեզը, որ միջանցք չի լինելու եւ բայց մեզ համար մնում է կարևոր հետեւյալ հարցը, եթե կոմունիկացիաները բացվում են արդյոք հայկական կողմն է վերահսկելու այդ կոմունիկացիաները։ Դե եթե ռուսական կողմը չի կարող հայկական կողմը ըստ Ադրբեջանը դեմ կլինի, ապա մնում է։ Հենց դա է խնդիրը եւ այդ հարցին թող պատասխանեն մեր պաշտոնյաները։ Ինչու ռուսական կողմը չի կարող վերահսկել այդ միջանցքը։ Իրենք, եթե մենք այդ իրավունքը այսպես ենք զիջենք իրենց, շատ լավ է կվերահսկեն իրենք եւ դա նրանց ազդեցությունը տարածաշրջանում ընդլայնելու հնարավորություն կտա եւ բնականաբար շատ ավելի կնվազեցնի Հայաստանի ինքնիշխանությունը եւ սուբյեկտությունը հետեւապես այդ ճնշումը, որ կա մեր սահմաններին, հենց ուղղված է այդ գործողություններին եւ դրա ապացույցն է նաեւ այն, որ մինչ օրս այդ թվում է ռազմավարական դաշնակիցը չի ընդունել այն փաստը, որ ադրբեջանական զորքերը գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքում։ Ինչն է ձեզ հույս տալիս, որ մենք չենք զիջելու, եթե հաշվի առնենք, որ մեր սահմանների անվտանգությունը մեծ հաշվով զիջել ենք Ռուսին։ Գիտեք ինչ, քաղաքականության մեջ հավատի հույսով ապրելը մի փոքր այսպես ասեմ, հա, անիրատեսական բան է, քաղաքականությունը սիրում է աշխատանք, քաղաքականությունը սիրում է օրնիբուն աշխատանք եւ պրոֆեսիոնալ մոտեցումներ դիվանագիտության մեջ, ունենք հիմա արտգործնախարար, հուսանք այդ աշխատանքը կտարվի, որովհետև կրկնում եմ Հայաստանին առաջարկվում են
հնարավորություններ խուսափելու այն սցենարներից, որոնք մեզ կարող են պարտադրվել, եւ հետեւապես եթե կա այդ հնարավորությունը, հետեւապես պետք է լինի մեր կողմից քաղաքական այդ շահի գիտակցումը, որը կձևավորվի այն քաղաքական կամքը, որը հնարավորություն կտա բալանսավորել այդ ամենը։ Իսկ եթե այդ ամենը չի լինի, մենք կդառնանք ցավոք սրտի սպասարկող տարածք ուրիշների շահերին։ Ընդհանրապես միշտ տարբեր պաշտոններում, երբ որ նշանակում են այս կամ այն անձին, հանրությունը մեծ ակնկալիքներ է ունենում կոնկրետ այդ մարդուց։ Հիմա արտգործնախարարի պաշտոնում երկարատև դադարից հետո Արարատ Միրզոյանը նշանակվեց։ Ընդհանրապես նրա անձից ինչ ակնկալիքներ կա, թե կախված չէ կլիներ Արարատ Միրզոյանը, թե այլ անձ։ Նախ մշտապես սխալ է եղել անձերի վրա հույս դնելը, ասեմ ինչու, որովհետև դա նշանակում է, որ ինստիտուտները կայացած չեն, իսկ արդյունավետ կառավարումը կախված է հենց կայացած ինստիտուտներից, որտեղ անձինք որոշակի գործառույթներ են իրականացնում։ Եթե Արարատ Միրզոյանը կկարողանա, ինչպես եւ վարչապետը ասեց, արտաքին գործերի նախարարությունը քաղաքական պատասխանատվության կառույց սարքել, ինստիտուտ, այս դեպքում նրա աշխատանքը կլինի արդյունավետ։ Իսկ եթե մնալու է կրկին անձի ոլակների մակարդակում առանց ինստիտուցիոնալացման այդ կառույցի, վերջին հաշվով շատ բան փոխվել չի կարող ուղղակի։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը մշտապես կառավարության այս ծրագիրը ներկայացնելիս հայտարարում է, որ այնպես է կազմված, որ այն առավել նպաստավոր պայմաններ ստեղծի Մինսկի խմբի համանախագահ երկրների հայտարարության իրագործմանը, այսինքն բանակցությունների վերսկսմանը։ Դուք այդ շանսերը ռեինկարնացիայի նկատում եք Մինսկի խմբի։ Շանսեր կան, իրապես կան Մինսկի խմբի եռանախագահության ֆորմատում process-ը սկսելու, հասկանալի է, որ դրան դեմ է Ադրբեջանը, հասկանալի է նաև, որ Մինսկի եռանախագահության մեջ Ռուսաստանի դիրքորոշումը ամբողջությամբ տարբերվում է ըստ էության եւ հակադրվում է ֆրանսիական եւ ամերիկյան կողմերի դիրքորոշումներին եւ հետեւապես երևի թե սա է խոչընդոտը, որ այդ ձևաչափը դեռևս չի գործարկվում եւ հնարավորության դեպքում կրկնում եմ, եթե Հայաստանը կարողացավ բալանսավորել այս ամենը հենց Հայաստանում իր տարածքում, այս ֆորմատը նույնպես կսկսի գործել, որովհետեւ տեսեք Ռուսաստանի դիրքորոշումը երբ մեղմացավ Հայաստանի նկատմամբ, երբ Ադրբեջանի դիրքորոշումը կոշտացավ Ռուսաստանի նկատմամբ։ Սա ցույց է տալիս, որ Հայաստանը դեռևս գործոն է այդ իմաստով եւ Հայաստանից շատ բան է կախված, ճիշտ աշխատանքից շատ բան է կախված։ Եվ եթե այս բալանսը պահպանվի, ես վստահ եմ, որ նաեւ Մինսկի ձևաչափը գործարկվելու է։ Դուք նշում եք, որ Մինսկի խմբի համանախագահ երկու երկրների եւ Ռուսաստանի միջև այսպես ամբողջական հակադրում կա, մինչդեռ տարբեր կարծիքներ են հնչում, որ կապված նաեւ Աֆղանստանում տեղի ունեցող իրադարձությունների հետ եւ այլ իրադարձությունների Ռուսաստանը ցանկանում է Արևային Կովկասում պահպանել կայունությունը եւ այդ պայմաններում նա այստեղ այս տարածաշրջանում բավական հետաքրքիր համագործակցության կարող է գնալ նաեւ Մինսկի խմբի այդ երկրների հետ, հա։ Կարող է փորձել նման բան, բայց տեսեք, եթե Արևային Կովկասում լինում է կայունություն, ըստ էության պետությունների միջև լինում է այն հաշտությունը եւ խաղաղությունը, որի մասին խոսում է նաեւ մեր վարչապետը, ապա այս պարագայում Ռուսաստանը անելիք չունենում այս տարածաշրջանում։ Դա նշանակում է, որ պետք է լինի որոշակի կառավարության սահմաններում կոնֆլիկտ, որպեսզի Ռուսաստանը ունենա փաստարկ ներգրավվելու որպես միջնորդ, որպես խաղաղարար այդ կոնֆլիկտների կարգավորման եւ զսպման process-ներում եւ դրանով իսկ նաեւ ունենալ հնարավորություն իրացնելու իր աշխարհաքաղաքական շահերը։ Դրա համար կոնֆլիկտի որոշակի արկայությունը ձեռնտու է այդ իմաստով Ռուսաստանին եւ ես ուզում եմ մենք ուշադրություն դարձնենք այն հանգամանքին, որ Ռուսաստանը Արցախի մասով կարգավիճակի մասին չի խոսում՝ ի տարբերություն Արևմուտքի եւ նա չի խոսում, որովհետեւ ինքն է ներկա այսօր Արցախում, նա խոսում է նոր ստատուս քվոյի մասին, այսինքն այն ստատուս քվոյի, որը ձևավորվել է իր ներկայությամբ եւ սա էլ այդ հակադրության հենց արմատն է։ Տեսեք, ասում եք ստատուս քվո ձևավորվել, բայց կարծիքա, որ հին ստատուս քվոն փոխվել է, բայց նորը դեռևս չի ձևավորվում։ Օրինակ ձեր ասած ձևավորված ստատուս քվոն որն է։ Այդ ստատուս քվոն այսօրվա ձևավորված դե ֆակտո ձեռնտու է Ռուսաստանին։ Դա ձեռնտու չէ նաև Ադրբեջանին, որովհետև ինչպես հայտարարվեց, ադրբեջանական կողմը չի ստորագրել ռուս խաղաղարարների տեղակայման այդ
փաստաթուղթը, սա ինքնին նշանակում է, որ այս նոր վիճակը ձեռնտու չէ։ Այսինքն ստացվում է Ադրբեջանը մի բան է ցանկանում, Ռուսաստանը մի բան է ցանկանում, Արևմուտքը եւ Հայաստանը մեկ այլ բան են ցանկանում, եւ սա ցույց է տալիս, որ կողմերի միջև կա հստակ պատկերացումների եւ դիրքորոշումների տարբերություն, եւ այս հակասություններն են, որ նաեւ թույլ չեն տալու այդ խաղաղությունը։ Որն է այն կետը, որտեղ կարող են հատվել այս 4-ի բոլորի շահերը։ Դժվար է նման կետ գտնել իրականում, շահերը չեն կարող հատվել, բայց շահերը կարող են հավասարակշռվել։ Եվ կրկնում եմ, եթե այդ գիտակցումը եւ հմտությունը լինի քաղաքական իմաստով մեր քաղաքական էլիտայի գործողություններում, ապա հնարավոր կլինի հնարավորինս այդ բալանսին գալ եւ շահերը դարձնել համադրելի, բայց ոչ երբեք համատեղելի, որովհետեւ դրանք հակադրությունների մեջ մշտապես լինելու են։ Եվս մեկ հարցի անդրադառնանք եւ ամփոփենք, Փաշինյանը խոսել է նաեւ կառավարման մոդելի մասին։ Դուք հիշում եք, ընտրություններից հետո հանրավակի ժամանակ ասում էր, որ հեսա աշնանը կկազմակերպենք սահմանադրական փոփոխություններ, կառավարման համակարգի փոփոխությունները կքննարկենք, բայց նաեւ խոսում էր այն մասին, որ պատերազմը ցույց տվեց, թե որքան ճգնաժամանի է ընդհանրապես խորհրդարանական մոդելը։ Այսօր Փաշինյանը հակառակի մասին է խոսել, հայտարարել է, որ խորհրդարանական կառավարման մոդելը ցույց տվեց իր արդյունավետությունը եւ այն փոխելուց առաջ պետք է 7 չափել, 1 կտրել։ Ես երբևէ կողմնակից չեմ եղել կառավարման մոդելն է շատ արագ փոփոխելուն, որովհետեւ առանց մի մոդելի կայացման մեկին անցնելը եւ այն չկայացնելով մեկ ուրիշին տեղափոխվելը հենց անկայունության հիմքն է մեր երկրում։ Տեսեք 90-ականներից սկսած մեր մոտ կառավարման մոդելները փոխվել են ըստ էության ավելի ամուր նախագահականից կիսանախագահական, ավելի թույլ կիսանախագահական եւ խորհրդարանական, բայց քաղաքական անկայունությունը շարունակվել է 96 թվական, 2003, 2008 թվական, 2018 թվական, այս բոլորը քաղաքագիտորեն հաստատում են այն թեզը, որ կարևորը ոչ թե կառավարման մոդելն է, այլ կառավարելիության աստիճանն է եւ աշխարհում կան շատ պետություններ, որոնք այդ բոլոր մոդելներով, որոնք որ մենք անցել ենք, շատ կայուն կառավարում են, այնպես որ ճիշտը ես կարծում եմ խորհրդարանական մոդելը կայացնելն է Հայաստանում եւ դա հնարավոր է բացառապես կուսակցական համակարգի կայացումը։ Առանց կուսակցությունների խորհրդարանական համակարգ չի լինում։ Թող զարգ տան կուսակցությունների կայացմանը։ Այսօրվա խորհրդարանական ուժերի համամասնության պայմաններում որքանով է ձեզ համար այդ հույսը մեծ, որ ի վերջո մենք կկայունացնենք։ Այս խորհրդարանը ես կարծում եմ, որ ընդհանրապես արդյունավետ գործել չի կարող, գուցե եւ ժամանակավոր գործառույթ իրականացնող խորհրդարան է, այսինքն նաեւ եթե մենք նայում ենք կոնֆիգուրացիային բացառապես ըստ էության ռուսական քաղաքականության ծիրում է տեղավորվում այս խորհրդարանը եւ չի բացառվում նաեւ որ որոշակի process-ներից հետո, որոնք այդ շահերի իրացում կբերեն այս խորհրդարանը կլուծարվի եւ մենք կրկին արտահերթ ընտրությունների կգնանք, այս իմաստով կառավարության հնգամյա ծրագիրը գուցե եւ այդքան ժամանակ չունենա աշխատելու։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, զրուցում էի քաղաքագետ Էմիլ Օրդուխանյանի հետ, իրադարձություններին շարունակեք հետևել Առաջին լրատվականի եթերում։